Ազգային ժողովի անդամից ինչ որ ձայնագրություն եմ միացնում, որտեղ TV5-ին ռեպորտաժ է դուք, ձեր ընկերները խոսում եք Արցախի Արցախում տեղի ունեցած իշխանապողության մասին, մեծ ոգևորությամբ Շահրամանյանին ասում եք, որ վերջապես հայկական, այսպես հա, լավ չեմ հիշում ձևակերպումները, հայկական ուժ եկավ հայրենասերների իշխանություն ունեցան եւ այլն։ Հիմա իրանք ասում են, այդ ձեր հայրենասերների իշխանությունը, այդ Շահրամանյանը ստորագրեց Արցախի կապիտուլյացիան։ Հասկանում ենք, որ դրանից առաջ խորտակվող նավի նավապետը դժվար կարողանա շատ բան փրկել, օրինակ Շուշիին, Հադրութը, բայց ամեն դեպքում իր ձեռքով եղավ ստորագրություն։ Ու ասում են, բայց ինչի՞ չեք քննադատում։ Այդ ինչի՞ հույսով եք ասում, որ հայրենասերներ են։ Հոմական, իմ եւ իրենց տարբերությունը կայանում է հետեւյալում։ Ես եթե իրենց պես լինեի, հիմա շատ հեշտ էր սկսել մեղադրել նախագահ Շահրամանյանին կամ ինչ որ բաներ փորձել ինձ մաքրել, չէ՞։ Ես իմ բոլոր ասացներին տեր եմ։ Ես այո համարում եմ, որ օրինակ այդ պահին իրականացված բոլոր լուծումները, այդ թվում նաև հացի ապահովման հետ կապված, կարող եք հարցնել արցախցիներից, լավն էին, ամենայն դեպս գործում էին, տեղի ունեցածները վերագրել որևէ անձի, բացի այս ամբողջ քննարկարտության համար Բորշե եփած Նիկոլ Փաշինյանից, ով Պրահայում ընդունեց, որ Արցախ-Ադրբեջանի կազմումը, ես սխալ եմ համարում։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Շահրամանյանին, եկեք էքսկլյուզիվ ծամձես պարոն Մակարյան, իր չեմ հիշում արդեն հերթականությամբ որ հրաշարականից հետո, ոսկե գնում է Արայիկ Հարությունյանի մասին, որովհետև գուցե Հարությունյանը դրանից այդքան էլ տեղեկացված չի եղել, մի մասից տեղեկացված է եղել, որովհետև մամուլով գնացել է, արդեն ես հաշիվ եմ կորցրել էի, թե դա որ երրորդ անգամ էր, բայց Սամվել Շահրամանյանը Արայիկ Հարությունյանի առաջարկած թեկնածությունն էր։ Հիմա ընդդրում ճիշտ հասկանալ, դուք պաշտպանեցիք, ընդդրում ճիշտ հասկանալ, ես իմ խոսքերից ետ չեմ կանգնում, ես իմ շնորհավորանքից ետ չեմ կանգնում, ես շնորհակալ եմ համարել, որ խոսքը գնում էր հայրենասերների մասին, որոնցից մի քանիս այ մասնավորապես պարոն Իշխանյանը գտնվում է Բաքվի բանտում եւ շուտապույտ վերադարձ թե իրեն, թե մեր բոլոր մյուս հայրենակիցներին, որոնք Բաքվում ապօրինի պատանդի կարգավիճակով պահվում են, բայց փաստը մնում է փաստ, որ Արայիկ Հարությունյանի հաշվով չեմ հիշում, թե որ երրորդ հրաժարականից հետո ինքն է առաջարկել Սամվել Շահրամանյանի թեկնածությունը, այնպես որ ԿՊ-ականները թող գնան եւ նորից հուսամ եւ անվնաս պարոն Հարությունյանը վերադառնա Հայաստան, իրենից, իրենց սրտի նախագահից հարցնեմ, թե ինչ չէ։ Եթե Արայիկ Հարությունյանը բացել աղդամի ճանապարհ, այսինքն համաձայներ բացվելուն, եւ Արայիկ Հարությունյանը ի վերջո ստորագրեր այդ կապիտուլյացիա, ասենք, թե ինչ ասենք, Արցախի լուծարման թուղթը, ձեր վերաբերմունքը նույնը կլիներ։ Հոգական, ես եթեներով հարցերին գիտեք, որ չեմ պատասխանում, բայց նաեւ ես քաղաքական գործիչների արարքների վերաբերյալ գնահատականներս մեկ արարքով չեմ տալիս։ Տալիս եմ ընդհանուր հետագծով։ Ու նորից ես խնդրում եմ, ես ներողություն, որ չեմ պատասխանելու ձեր հարցին պարզ պատճառով։ Արայիկ Հարությունյանը գտնվում է անազատության, ժողովրդական լեզվով ասած, նեղության մեջ։ Այն էլ թշնամու Ադրբեջանի բանտում։ Ես կորեկտ չեմ համարում վերլուծել հիմա իր արարքները, մենք դրա համար հնարավորություններ Աստված տա, եթե ինքը վերադառնա, շատ ունենանք։ Ուղղակի մեկնաբանել մի մարդու, որ ինձ պատասխանել, այս բանը չի կարող ես դա անել չեմ։ Շատ լավ։ Մի բանը, ես իհարկե չի ակնկալում, որ դուք պետք է սուր քննադատեք, ուղղակի հարց հետաքրքիր է, դուք վերաբերմունքը նույնը կլիներ արդարացնող կամ պաշտպանող, որ նա այլ տարբերակ չէր ունենա։ Որ ես իրադարձությունները վերլուծում եմ եւ գնահատում եմ ամբողջականությամբ մեջ։ Պարոն Հարությունյանի արարքները հաստատ այդ մեկ որոշումով չէի գնահատելու, այլ նախորդիվ որոշումներով էի գնահատելու, սկսած 44-օրյա պատերազմից եւ սկսած դրան նախորդած ժամանակահատվածից, դրա համար թույլ տվեք։ ԿՊ-ի գրասենյակում էր օրինակ տոնում նրանց հաղթանակը։ Նեղության մեջ գտնվող մարդկանց մասին ես մի բան եմ, երբ որ ասում եք, որ դաշնակիցներ ձեռք ունի Արցախը եւ այսպես փրկության հույս եք բանում, դա ոնց հասկանանք։ Խոսքը գնում էր նրա մասին, որ միջազգային բոլոր դերակատարները, Եվրոմիություն, Ամերիկան, Ուկրաինան եւ Վրաստանը, եթե չեմ սխալվում, բացասական արձագանք էին տվել Արցախի նախագահի ընտրություններին։ Ռուսաստանի դաշնությունը որևէ կերպ դրան չէր արձագանքել։ Եվ ես դա շատ հստակ իմ ինտերվյուում այն ժամանակվա ասել եմ, նորից վերահաստատում եմ, որ այո, իրողությունը այդ պահին այդպիսին էր։ Ինչ է տեղի ունեցել հետո, կարծում եմ, որ հուսամ, որ ոչ շատ ուշ մենք գնալով ավելի շատ մանրամասներ կիմանանք, այդ մանրամասները արդեն
ջրի երես են դուրս գալի եւ շարունակելու են։ Այս իրողությունների պայմաններում, օրինակ դուք որպես քաղաքական գործիչ ձեզ խափված զգում եք այդ մասով, օրինակ որ մտածում եք դաշնակիցներ ունենք, պարտվես չունենք, մտածում եք հայրենասերներ են կամ կարող են փրկել Արցախը, պարտվես չունեք, կամ գուցե սխալ աշխարհներ եք արել կամ այդքան էլ շատ հեռուն չեք նայել։ Սխալված կամ խափված զգում եք ձեզ։ Տեսեք, ես սխալված կամ խափված, սխալներ չեն գործում մենակ նրանք, ովքեր ոչինչ չեն անում։ Ինչ վերաբերվում է սխալներին, ձեր նշածները ես չեմ նշի, հա, չեմ վերլուծել որպես սխալներ, բայց բնականաբար կարիերայի ընթացքում յուրաքանչյուր ասենք սխալներ ունեցել, այդ թվում նաև ես։ Այդ սխալների համար պատասխանատվություն կրելու կարևորությունն է իրական, որը մեզ տարբերում է Փաշինյանից։ Մենք մեր սխալների մասին հստակ եւ բացահայտ ասում ենք։ Այդ Փաշինյանն էլ ասում, որ այո, ես մեղավոր եմ ինչ-որ հարցում, պատրաստ եմ պատասխանատվություն կրել ու ներողություն եմ խնդրում։ Չգիտենք դա ինչպես է զգում ֆիզիկապես, բայց ընդդիմությունը ո՞նց է այդ զգում, պատասխանատվությունը կրում։ Պատասխանատվությունը կրում քաղաքացիների վերաբերմունքով, ձայների քանակով հերթական ընտրությունների ժամանակ, եւ ամենապարզը մենք տ20-ականոց շքախմբերով եւ անվտանգությունով չենք քայլում։ Փողոցում մարդիկ մտնում են, հաճախ ասում են, որ այսինչ բանը կարելի է այլ կերպ անել, եւ ես մեծ ուշադրությամբ եւ համակ պատասխանատվությամբ դա լսում եմ։ Իսկ ինչ վերաբերում է Փաշինյանին, դա ինքը ստորագրելու մեծ սիրահար է, նույնիսկ առանց Ադրբեջանի թղթեր ստորագրում Ադրբեջանին առնչվող։ Եթե ինքը ուզում է իրապես Հայաստանի ինքնիշխանությունը, անկախությունը եւ ապագան փրկի, թող իր հրաժարականի դիմումը ստորագրի։ Դա միակ բանն է, որ ես հենց ժողովուրդ ուզենա, ես հրաժարական կտամ։ Ինքը լավ կլսի, թե ժողովուրդը ինչպես է դա ուզում։ Այ այդ ես իրան խոստանում եմ։